Քննարկվել են միջազգային կազմակերպությունների կողմից հրապարակվող զեկույցներում Հայաստանի վերաբերյալ գնահատականներն ու երկրի դիրքի հետագա բարելավմանը վերաբերող հարցեր խորհրդակցություն վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Գորիս Ստեփանակերտ Մայրուղու Շուշի քաղաքի մոտակայքում ադրբեջանցիները արգելել են Արցախ մեկնող տրանսպորտային միջոցների երթևեկությունը, միջադեպից մանրամասներ կներկայացնի Արտյոմ Երկանյանը։ Գրանցված դեպքը հավելյալ անգամ ապացուցում է ադրբեջանական ղեկավարության կեղծ և շինծու պնդումների ողջայությունը Արցախի մարդու իրավունքների պաշտպանի արձագանքը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից անհետաձգելի և վճռական միջոցների ձեռնարկումը բացարձակ անհրաժեշտություն է Արցախի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը։ Արցախից Հայաստան հնարավոր կլինի մեկնել խիստ անհրաժեշտ դեպքում ռուս խաղաղապահների միջոցով Արցախի պետական նախարարի գրառումը։ Պահանջել է չեղարկել որոշումը Իսրայելում Թուրքիայի դեսպանը բողոքել է Հայֆայում հրապարակներից մեկը հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին ավարտ կոչելու դեմ։ Նախագահ Վահագն Խաչատուրյանին իր հավատարմագրերն է հանձնել Հայաստանում Կուբայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանը։ Ծանրամարտի Եվրոպայի առաջնության բացմանը մնացել է 10 օր, ծանրամարտի Եվրոպայի առաջնության անցկացման աշխատանքների նախապատրաստման և կազմակերպման միջգերատեսչական հանձնաժողովի նիստ վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ։ Բարի երեկո, եթերում է Հորիզոնի գլխավոր թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են միջազգային կազմակերպությունների կողմից հրապարակվող զեկույցներում Հայաստանի վերաբերյալ գնահատականներն ու մեր երկրի դիրքի հետագա բարելավմանը վերաբերող հարցեր։ Մասնավորապես անդրադարձ է կատարվել զեկույցներում հրապարակվող խնդիրներին կառավարության կողմից տարբեր ոլորտներում, այդ թվում կոռուպցիայի դեմ պայքարի, բիզնես միջավայրի բարելավման, մարդու իրավունքների պաշտպանության, թվայնացման, գործընթացի աղետների կառավարման, կիբերանվտանգության, գիտության և այլ բնագավառներում ընթացիկ բարեփոխումներին ու հետագա գործողություններին։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է միջազգային կարծիք ձևավորող զեկույցներում մեր երկրի իմիջի շարունակական բարելավումը, ընդգծել գերատեսչությունների կողմից համակարգված բովանդակային աշխատանքների իրականացման անհրաժեշտությունը։ Առանձնակի կարևորվել է նաև հանրային հաղորդակցության շարունակական բարելավմանը միտված քայլերի իրականացումը։ Արցախի պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը հայտնել է, որ երեկ գիշեր ժամը 23:40-ին ռուս խաղաղապահները Գորիս քաղաքից փորձել են Արցախ տեղափոխել թվով 27 արցախի քաղաքացիների, որոնց թվում եղել են նաև երեխաներ, կանայք ու տարեցներ, սակայն Գորիս Ստեփանակերտ Մայրուղու Շուշի քաղաքի մոտակայքում ճանապարհի արգելափակված հատվածում ադրբեջանցիները արգելել են տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Ադրբեջանցիների միջամտության հետևանքով արցախցի 4 կանանց ինքնազգացողությունը վատացել է։ Վերջիններից խաղաղապահները շտապօգնության մեքենայով տեղափոխել են Ստեփանակերտ երթի բժշկական կենտրոն, իսկ մնացածներին ռուս խաղաղապահները վերադարձրել են Գորիս, քանի որ երկարատև բանակցությունները որևէ արդյունք չեն տվել։ Ադրբեջանը լրիվ հակառակ մոտեցումն է ցուցաբերում Արցախից Հայաստան մեկնողների մասով, ինչը ուղղակիորեն փաստում է Արցախից հայրին հեռացնելու նրանց հանցավոր վարքագիծն ու մտադրությունը, գրել է Արցախի պետնախարարը։ Թեմայի շուրջ կզրուցենք նաև Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, ինչպես են ներկայացնում եղածը Բաքվում։ Բոլորովին հակառակ ադրբեջանական լրատվամիջոցների տեղեկությունների համաձայն Շուշիում վերջերս ստեղծված մոդուլային հիվանդանոցին կից գործող շտապօգնության ծառայությունը իբր կանչ է ստացել Շուշիից ոչ հեռու գտնվող այդ միջադեպի մասին, որը մարդկանց հոսպիտալացման անհրաժեշտության վերաբերյալ, և որ բժիշկները, գիտակցելով, որ հայերի պետք է օգնեն, այնուամենայնիվ համաձայնվել են այսպես մեծ հումանիզմ ցուցաբերելով։ Գրում են, թե իբր բժիշկները երկու շտապօգնության մեքենայով ժամանել են տեղ, շփվել են հիվանդների հետ ադրբեջաներեն, իբր նրանց ադրբեջաներեն են տիրապետել, և համաձայնվել են տեղափոխել իրենց հիվանդանոց, և լռում են այն մասին, որ իրականում այդ բժիշկներ ներկայացված անձինք պնդում էին, որ հիվանդ հայերին պետք է տեղափոխեն Շուշիի հիվանդանոց։ Կարող ենք, չէ, պատկերացնել, որքան ահաբեկված կլինեին այդ մարդիկ։ Այնուամենայնիվ արդյունքում համաձայնվել են տեղափոխել Ստեփանակերտի հիվանդանոց, բայց պնդում են, թե իբր մինչ այդ նրանց առաջին բուժօգնություն են ցուցաբերել և դրանով փրկել են հայերի կյանքը։ Այդ բժիշկներից մեկը այժմ Բաքվում դարձել է լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, որպես հերոս են նրան ներկայացնում։ Այդ անձը, Վալիդ Ալիևը, հարցազրույցներից մեկում ասել է. «Աննկարագրելի զգացում եմ ապրել։ Ես հայերի
կյանք են փրկել։ Իհարկե լռում են այն մասին, որ այս ամենը հետևանքներ հենց այն բանի, որ ադրբեջանցիները ահաբեկել էին այդ հայ հիվանդ ծեր եւ մարդկանց եւ կանանց, ինչի հետևանքով երեքը այդ կանանցից ուշաթափվել էին այն բանից հետո, երբ ադրբեջանցիները ներխուժել էին արցախցիներին տեղափոխող ավտոբուս։ Եվ իրականում ոչ մի առաջին օգնություն նրանք չեն ցուցաբերել, ընդամենը տեղափոխել են այնել այն պատճառով, որ արգելել են նույնը առնել ռուս խաղաղապահներին։ Իդեպ շատ մեծ հարց է, արդյոք այդ մարդիկ իսկապես բժիշկ էին, լուրջ կասկածելու հիմք կա, մանավանդ որ ականատեսների պատմածով Ստեփանակերտի հիվանդանոցում այդ անձանցից մեկը հայկական դրամ օգտագործելով օգտվել է սուրճի ավտոմատից եւ սուրճ է խմել այնտեղ։ Շատ տեղին հարց է, որտեղից Շուշիում գործող հիվանդանոցի բժիշկի մոտ հայկական դրամ։ Ամենայն հավանականությամբ այդ մարդուն հատուկ նախապատրաստել էին, ցուցմունքներ էին տվել, որ փող էին տվել, հավանաբար նպատակը այն էր, որ ցույց տա, թե նա Ստեփանակերտում իրեն ինչպես հարազատ տանն է զգում։ Արդյոք այսքանից հետո լի շարունակում եմ պնդել, որ Արցախի շրջափակում չկա։ Հետաքրքիր է, որ մինչ վերջերս ադրբեջանցիները առանձնապես չէին խոչընդոտում այսպես առանձնացված բաժանված ընտանիքների միավորմանը, խոսքը այն արցախցիների մասին է, որոնք դեռ ամիսներ շարունակ առաջ հայտնվել էին Հայաստանում եւ ցանկանում էին վերադառնալ հայրենիք։ Իհարկե ռուս խաղաղապահները եւ Կարմիր խաչն էին կազմակերպում այդ ամենը։ Այժմ արդեն դա էլ են արգելում եւ այսինքն շրջափակման օղակը շարունակում է սեղմվել։ Բայց ի՞նչն է հետաքրքիր, ադրբեջանական մամուլը գրում է, որ արգելել էին, քանի որ ռուս խաղաղապահները չէին համաձայնեցրել իրենց գործողությունները Ադրբեջանի իշխանությունների ներկայացուցիչների հետ։ Բայց միաժամանակ պնդում են, որ ճանապարհը փակել են բնապահպանները, էկոլոգները, այլ ոչ թե պետությունը կամ ուժային կառույցները։ Այսպիսով փաստորեն խոստովանում են, որ այդ գործողությունները պետական քաղաքականություն են եւ որ ճանապարհը փակած անձինք ոչ թե բնապահպաններն են, այլ պետական քաղաքականությունը իրականացնող մարդիկ։ Եվ իսկապես մի շարք փաստեր վկայում են, ապացուցում են այն, որ Արցախից Հայաստան տեղափոխվելու խոչընդոտները շատ ավելի քիչ են, քան Հայաստանից Արցախ տեղափոխվելու դեպքում, անգամ այն դեպքում, երբ խոսքը հենց արցախցիների մասին է։ Այդ ամենը վկայում է այն մասին, որ Ադրբեջանի պետական քաղաքականությունը նպատակ ունի էթնիկ զտում իրականացնել Արցախում, հայաթափել Արցախը։ Իդեպ չմոռանանք, որ այն ճանապարհը, որը ադրբեջանցիները կառուցել էին Լաչինի տարածքով, այդ երեք ուղություն ունող, երեք գիծ ունեցող ճանապարհը ենթադրում է, որ երկու գիծ տանում է Արցախից Հայաստան եւ մեկը միայն Հայաստանից Արցախ։ Կարծում եմ դա էլ կարևոր ազդակ է մեզ բոլորիս ուղված եւ դա էլ է փորձ անել այնպես, որ Արցախից հայերը տեղափոխվեն Հայաստան եւ ոչ մի դեպքում ոչ հակառակը։ Շնորհակալություն Արցախ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը Facebook-յան էջում մանրամասներ է ներկայացրել Գորի Ստեփանակերտ ճանապարհին տեղի ունեցած միջադեպից։ Չնայած վերադարձի վերաբերյալ նախնական ձեռք բերված պայմանավորվածության Շուշի հատվածում Գորի Ստեփանակերտ մայրուղու արգելափակված մասում էկոակտիվիստ ձևացող ադրբեջանական կառավարական գործակալները արգելափակել են քաղաքացիական անձանց տեղափոխող ռուսական խաղաղապահ ուժերի մեքենաների անցումը։ Դրա հետևանքով քաղաքացիները այդ հատվածում են մնացել շուրջ 5 ժամ։ Ռուսական կողմի եւ ադրբեջանցիների միջև անարդյունք բանակցություններից հետո մեքենաները այժմ վերադառնում են Գորիս։ Ըստ տեղեկությունների, որոշ ադրբեջանցիներ նույնիսկ ներխուժել են սոխ մեքենաներից մեկը։ Սպասման ու բանակցությունների ընթացքում քաղաքացիական անձանցից 4-ի ինքնազգացողությունը վատացել է, նրանցից 3-ը ուշաթափվել են։ Ռուսական խաղաղապահների ուղեկցությամբ նրանք տեղափոխվել են Ստեփանակերտի հանրապետության բժշկական կենտրոն։ Մյուս քաղաքացիական անձինք, թվով 23 հոգի, հետ են վերադարձել Գորիս։ 114 օր շարունակվող շրջափակման առաջին օրից ադրբեջանական կողմը տարբեր հարթակներում հայտարարում է, որ ճանապարհը բաց է քաղաքացիական անձանց եւ բեռների փոխադրման համար։ Ուղիղ կասկ
հասկացի տակ դնելով ոչ միայն հայկական կողմի հիմնավոր պնդումները, այլ նաև միջազգային բազմաթիվ դերակատարների դիրքորոշումներն ու հայտարարությունները։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատանի 2023 թվականի փետրվարի 22-ի որոշմամբ արձանագրված իրողությունը։ Գրանցված դեպքը ավելյալ անգամ ապացուցում է ադրբեջանական ղեկավարության կեղծ և շինծու պնդումների ողջ էությունը։ Միջազգային հանրությանը ակնհայտ և անթաքույց ստելու և մոլորեցնելու գործելավոճը։ Ավելին տարբեր ձևերով թույլ տալով Արցախից մարդկանց ելքը, բայց արգելելով մուտքը, ադրբեջանական իշխանությունները բացահայտորեն իրականացնում են էթնիկ զտման քաղաքականություն, ինչպես հերթական անգամ խոստովանել էր Իլհամ Ալիևը հունվարի 10-ի հայտարարությամբ։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Ադրբեջանի կողմից Արցախի քաղաքացիների վերադարձը խոչընդոտելու կապակցությամբ։ Տվյալ աղաղակող միջադեպ ակնհայտորեն ցույց է տալիս, որ ադրբեջանական իշխանություններն անցել են Արցախի էթնիկ զտման և պատմական հայրենիքից նրա ժողովրդի վտարման իրենց անձավոր ծրագրի հաջորդ փուլի իրագործմանը։ Այս մտադրությունների մասին հրապարակավ հայտնել է Ադրբեջանի նախագահ 2023 թվականի հունվարի 10-ին ադրբեջանական լրատվամիջոցներին տված հարցազրույցում։ Հետագայում Ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը բազմիցս կրկնել է այն սպառնալիքը, որ Արցախի բնակիչները պետք է կամ ենթարկվեն Ադրբեջանի հայատյաց իշխանություններին կամ լքեն սեփական հայրենիքը։ Բացարձակ անպատժելիության պայմաններում Արցախի ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից իրականացվող հանցավոր գործողություններն առավել սպառնալից բնույթ և ծավալներ են ստանում։ Մարդու իրավունքների այդքան լուրջ ոտնահարումների հանդեպ միջազգային հանրության անգործությունը հավասարազոր է լրելիային հավանության, եթե ոչ հանցակցության պաշտոնական Բաքվի հակամարտկային գործողություններին։ Համապատասխան մանդատ և գործիքակազմ ունեցող ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից անհետաձգելի և վճռական միջոցների ձեռնարկումը բացարձակ անհրաժեշտություն է ապօրինի շրջափակման անապաղ դադարեցման և միջազգային հանրության աչքի առաջ Արցախի ժողովրդի դեմ Ադրբեջանի շարունակվող հանցագործությունների կանխման համար։ Հաշվի առնելով մարդկանց կյանքում անընդհատ ծագող խնդիրները և լարվածության աճը, Արցախի պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը այսօր կատարած մեկ այլ գրառմամբ տեղեկացրել է, որ Արցախից Հայաստան հնարավոր կլինի մեկնել խիստ անհրաժեշտ դեպքում ռուս խաղապահների միջոցով։ Վերոնշյալ գործընթացը վերահսկողության տակ պահելու և ճանապարհի արգելափակված հատվածում մեր քաղաքացիներին հնարավոր ադրբեջանական սադրանքներից պաշտպանելու նպատակով այսուհետ Արցախից Հայաստան հնարավոր կլինի մեկնել խիստ անհրաժեշտության դեպքում։ Բնականաբար ռուս խաղապահների միջոցով բացառապես ռուսական խաղապահ զորախմբի հետ համագործակցության ապահովման կենտրոնին նախապես դիմելու և կենտրոնի թույլ տվությամբ։ Ինչ վերաբերում է առողջական խնդիր և բժշկական օգնության կարիք ունեցող անձանց, ապա նրանց տեղափոխությունը Հայաստանի Հանրապետություն կկազմակերպի Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի արցախյան ներկայացուցչության միջոցով Արցախի առողջապահության նախարարության ցուցմամբ։ Միաժամանակ հայտնում ենք, որ ռուս խաղապահների կողմից Արցախի բնակիչներին տարհանելու կամ մեծ թվով արցախցիների Հայաստանի Հանրապետություն փոխելու մասին լուրերը իրականությանը չեն համապատասխանում, դրանք ադրբեջանական տեղեկատվական գրողների հերթական դրսևորումներն են։ Իսրայելում Թուրքիայի դեսպանը բողոքել է Հայֆայում հրապարակներից մեկը հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին անվանակոչելու դեմ։ Իսրայելի մեծությամբ երրորդ քաղաք Հայֆայը, որտեղ ապրում են բազմաթիվ էթնիկ հայեր, երկրի առաջին համայնքն է, որն այս կերպ ճանաչում է հայոց ցեղասպանությունը։ Անվանափոխությունն ուժի մեջ է մտել մարտի 20-ից։ Նախաձեռնությունը սպառնում է վատթարացնել կապերը, որոնք Իսրայելի և Թուրքիայի ժողովուրդներն ու կառավարությունները ցանկանում են բարելավել։ Գրել է Թուրքիայի դեսպանը Հայֆայի քաղաքապետին ուղված նամակում և քաղաքապետից պահանջել է չեղարկել հրապարակի անվանակոչմամբ ցեղասպանությունը ոգեկոչելու որոշումը։ Իր հերթին Հայֆայի քաղաքապետարանի խոսնակ Էլիրան Թալն անվանակոչումը համարել է կառավարության համառօրինակ, որին պետք է հետևել։ Մեզ մնում է միայն հուսալ, որ Իսրայելի պետությունը կճանաչի Օսմանյան կայսրության կողմից իրականացված ցեղասպանությունը, որը խլեց 1.5 միլիոն հայերի կյանքը, գրել են նա։ Թուրք դիվանագետները հավելել են, շատ են աշխատել, որպեսզի ճնշում գործադրեն քաղաքի վրա հրաժարվելու ծրագրից։ Նախագահ Վահագն Խաչատուրյանին իր հավատարմագրերն է հանձնել Հայաստանում Կուբայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Օսկար Սանտանալեոն։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և Կուբայի համագործակցության համար հնարավորությունները, մասնավորապես առողջապահության, բարձր տեխնոլոգիաների և գյուղատնտեսության ոլորտներում։ Նախագահը դեսպանին մանրամասները հայտնել հարավկովկասյան տարածաշրջանային իրողությունների վերաբերյալ։ Վահագն Խաչատուրյանն իր խոսքում անդրադարձել է Ադրբեջանի կողմից Լաչինի մարդասիրական միջանցքի շրջափակմանն ու դրա հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի վտանգին։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։
Դուք դիտում եք հորիզոնը, մենք շարունակում ենք աշխատանքը։ Իրանի խորհրդարանը հատուկ հայտարարությամբ դատապարտել է Իսրայելում Ադրբեջանի դեսպանատան բացումը իրանցի օրենսդիրները երկրի դիվանագիտական գերատեսչությունից պահանջել են քայլեր ձեռնարկել այդ ուղղությամբ։ Աղբյուրի համաձայն Իրանի օրենսդիր մարմինը Իսրայելում Ադրբեջանի դեսպանատան բացումը որակել է անհավատալի քայլ, որը հակասում է իսլամական աշխարհի շահերին։ Իրանցի պատգամավորները արաբական և մահմեդական կառավարություններին ու կազմակերպություններին կոչ են արել հետևել իրենց օրինակին և դատապարտել Ադրբեջանի քայլը։ Երեք տասնամյակ շարունակվող դիվանագիտական հարաբերություններից հետո Ադրբեջանն անցած օրերին առաջին դեսպանատունը բացեց Իսրայելում, ինչը երկու երկրներում պատմական քայլ են որակում ռազմավարական հարաբերությունները ամրապնդելու ուղղությամբ։ Գիշերը Երուսաղեմի տաճարի լեռան վրա բախումներ են տեղի ունեցել, որոնք հանգեցրել են Գազայի հատվածից հրթիռների արձակմանը Երուսաղեմի Ալ-Ակսա մսկիթի մոտ տեղի ունեցած անկարգությունների ժամանակ առնվազն 350 մարդ է բերման ենթարկվել։ Նշվում է, որ հարյուրավոր մուսուլմաններ երեկոյան աղոթքից հետո բարիկադավորվել են մսկիթի աղոթասրահում։ Իսրայելի ոստիկանությունը հայտնել է, որ անվտանգության ուժերը բռնի ուժով մտել են համալիր այն բանից հետո, երբ ներսում գտնվողները սկսել են քարեր նետել, պայթուցիկներ կիրառել։ Լրատվամիջոցների տվյալ ներով մի խումբ պաղեստինցիներ բարիկադավորվել են Ալ-Ակսա աղոթասրահում այն բանից հետո, երբ հրեա վերա բնակիչները փորձել են մտնել սրբավայր հրեական պասեքի տոնի կապակցությամբ ծիսակատարություն կատարելու։ Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփին երկու ժամով ձերբակալելուց ու մեղադրանք առաջադրելուց հետո բաց են թողել։ Իսկ մեղադրանքը վերաբերում է ֆինանսական փաստաթղթեր կեղծելուն։ Միացյալ Նահանգների 45-րդ նախագահը իրեն մեղավոր չի ճանաչում և քաղաքական հետապնդում է համարում, քանի որ մտադիր է մասնակցել 2024 թվականի նախագահական ընտրություններին։ Դոնալդ Թրամփի շուրջ սկանդալը Միացյալ Նահանգների լրատվամիջոցների առաջին էջերում էր։ Թրամփը երկու ժամ անազատության մեջ էր։ Ֆինանսական փաստաթղթեր կեղծելու և մեքենայություններ թույլ տալու համար մեղադրանք էր առաջադրվում։ Նա դատարան էր եկել մեքենաների շարասյունով և թիկնապահներով, ինչպես կարգն է։ Մանհեթենի դատարան ներկայանալուն պես նա իշխանությունների ներհանձնվել և պաշտոնապես կալանքի տակ պահվել մինչև մեղադրանքի ներկայացումը։ Սա ընդունված ընթացակարգ է նման իրավիճակներում, սովորաբար նաև ձեռնաշխտաներ են հագցնում, բայց նախկին նախագահի համար բացառություն են արել։ Թրամփից կարող էին նաև մատնահետք վերցնել և նկարել գործի համար, սակայն նրա փաստաբանները հրաժարվել են ասել, թե նման բան եղել է, թե ոչ։ Անկախ դրանից դատարան գալուց 1.5 ժամ հետո նա բարձրացել է շենքի 15-րդ հարկ, որտեղ տեղի են ունեցել լսումները, իսկ դրանից 1 ժամ հետո հեռացել է դատարանի դահլիճից և միանգամից Ֆլորիդա մեկնել, իր առանձնատուն, իսկ այնտեղ արդեն շփվել լրագրողների հետ։ 25 րոպեանոց ելույթում նա կտրականապես հերքել է իր դեմ մեղադրանքը և հայտարարել, որ պարզապես դեմոկրատների քավության նոխազն է դարձել։ Սա միջամտություն է ընտրություններին, երբեք չեմ մտածել, որ Ամերիկայում նման բան կարող է լինել։ Միական ցանկը, որ գործել է մեր երկրի պաշտպանությունն էր, այն ոչնչացնել ձգտողներից։ Այժմ աննախադեպ մասշտաբով զանգվածային միջամտություն է կատարվում ընտրություններին։ Թրամփը համարվում է 2024-ի նախագահական ընտրությունների գլխավոր թեկնածուներից մեկը և հայտարարել է, որ իրեն չեն խանգարի։ Նրանք չեն կարող մեզ հաղթել ընտրատեղամասերում, հետևաբար փորձում են մեզ հաղթել օրենքի միջոցով։ Պատմության մեջ առաջին անգամ Միացյալ Նահանգների նախկին նախագահը կանգնել է դատարանի առաջ քրեական գործի շրջանակներում։ Սպիտակ տան նախկին ղեկավարը բոլոր հոդվածներով իրեն անմեղ է համարում։ Դատախազները առաջին անգամ պաշտոնապես հրապարակել են նրա դեմ առաջադրված մեղադրանքը։ Նախկին նախագահին մեղադրում են բիզնես հաշվետվությունները կեղծելու մեջ։ Ըստ դատախազների, Թրամփը դավադրություն է կազմակերպել 2016-ի նախագահական ընտրություններից առաջ, փորձելով թույլ չտալ տեղեկատվության արտահոսք, որը կարող էր վնաս հասցնել իր ընտրաշավի։ Ըստ մեղադրանքի, Թրամփը գումար է վճարել երկու կանանց, որպեսզի նրանք չբարձրաձայնեն իր հետ ունեցած սեռական կապի մասին։ Նյու Յորքում բիզնես հաշվետվություններ կեղծելը զանցանք է, որը պատժվում է ընդամենը 1 տարվա ազատազրկմամբ։ Սակայն եթե դա արվում է այլ հանցագործություն ընդակցնելու, օրինակ այս դեպքում ընտրական օրենսդրությունը խախտելու նպատակով, ապա դա համարվում է հանցանք և ենթադրում է մինչև 4 տարվա ազատազրկում։ Իսկ Դոնալդ Թրամփին մեղադրանք են առաջադրել 34 հոդվածներով։ Fox News-ը նույնիսկ հաշվել է, որ եթե մեղադրանքները հաստատվեն, ապա Թրամփին կարող է սպառնալ 136 տարվա ազատազրկում։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Ֆինլանդիան դարձավ ՆԱՏՕ-ի 31-րդ անդամը։ Երեկ Բրյուսելում Հյուսիսատլանտյան Դաշինքի կենտրոնակայանում պաշտոնապես բարձրացվեց Ֆինլանդիայի դրոշը, միանալով Դաշինքի 30 անդամների դրոշների շարքին։ Միացյալ Նահանգների նախագահը ողջունել է Ֆինլանդիայի մուտքը և հույս հայտնել, որ առաջիկայում Շվեդիան ևս կանդամակցի։ Հիշեցնենք, որ Ֆինլանդիան և Շվեդիան ՆԱՏՕ-ին անդամակցելու մտադրություն հայտնեցին անցյալ տարի, մինչ այդ սկանդինավյան երկրները չեզոքություն էին պահպանում։ Ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին ըստ էության ավարտվեց երկրորդ համաշխարհային պատերազմից հետո հաստատված
սկանդինավյան երկրների չեզոքության շրջանը։ Շվեդիան ևս սպասում է ՆԱՏՕ-ի անդամակցության իր հայտի վավերացմանը։ Տեղի ունեցել ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստը քննարկվել է նաև կառավարության հեղինակած հակակոռուպցիոն կոմիտեի մասին օրենքում փոփոխությունների նախագիծ, այն ներկայացրել է արդարադատության նախարարի տեղակալ Արմենուհի Հարությունյանը։ Նախագծի ընդունումը պայմանավորված է հակակոռուպցիոն կոմիտեում կարգապահական վարույթների իրականացման առավել համապարփակ կարգավորումներ նախատեսելու անհրաժեշտությամբ։ Առաջարկվում է կոմիտեում ներդնել կարգապահական հանձնաժողովի ձևավորման կառուցակարգը, մասնավորապես առաջարկվում է կոմիտեում ձևավորել կարգապահական հանձնաժողով, որը բաղկացած կլինի 8 անդամից, նախագծով ապահովում է կարգապահական հանձնաժողովի ներառական կազմը, մասնավորապես դրանում ներառվելու են հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի տեղակալներից մեկը կոմիտեի նախագահի ընտրությամբ, որոշմամբ հակակոռուպցիոն կոմիտեի վիճակահանությամբ ընտրվող մեկ քննիչ, մեկ օպերատիվ հետախուզական ստորաբաժանման ծառայող, գլխավոր դատախազության կողմից ներկայացված մեկ դատախազ, մարդու իրավունքների պաշտպանի կողմից ներկայացված մեկ ներկայացուցիչ, մեկ իրավաբան գիտնական, վարչապետի առաջարկությամբ ներկայացված հակակոռուպցիոն ոլորտի քաղաքականության մշակումն իրականացնող մարմնի երկու ներկայացուցիչ։ Հանձնաժողովի անդամները նշանակվում են 3 տարի ժամկետով, միաժամանակ հարկեմ համարում նշել, որ պաշտոնավարման ժամկետների տեսանկյունից առանձնահատուկ կարգավորումներ են նախատեսվել հանձնաժողովի առաջին կազմի անդամների համար, մասնավորապես նախագծով սահմանվել է, որ հանձնաժողովի առաջին կազմում ներառված կարգապահական հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի տեղակալը, մարդու իրավունքների պաշտպանի կողմից ներկայացված անձի իրավաբան գիտնականը և վարչապետի առաջարկությամբ ներկայացված հակակոռուպցիոն ոլորտի քաղաքականության մշակումն իրականացնող մարմնի երկու ներկայացուցիչները պաշտոնավարելու են 2 տարի ժամկետով, իսկ հակակոռուպցիոն կոմիտեի վիճակահանությամբ ընտրվող քննիչը օպերատիվ հետախուզական ստորաբաժանման ծառայողը, գլխավոր դատախազության կողմից ներկայացված դատախազը 1 տարի ժամկետով։ Արդյոք ճիշտ չեք համարում համակարգային լուծում տալ այս հարցերին և ավելի համընդգրկուն ներկայացվածություն ապահովեք։ Հիշեցնեմ, որ նմանատիպ պահանջներ սահմանված են թե միջազգային կազմակերպությունների կողմից և թե նաև դատական և իրավական համակարգի բարեփոխումների 2021-23 թվականի ծրագրային դրույթները, որոնք իհարկե հետագայում փոփոխվեցին։ Հիմա ստացվում է, որ այդ առաջարկները չեն իրացվել այստեղ։ Հետաբար առաջարկս հետևյալն է. քննարկման առարկա դարձնել թե քաղաքացիական հասարակության և թե նաև պարլամենտի մասնակցության հնարավորությունը։ Որակավորման հանձնաժողովների մասին չի կոնկրետ այս ներկայացված նախագիծը, այլ հակակոռուպցիոն կոմիտեում ծառայողների կողմից կարգապահական խախտում թույլ տալու դեպքում հենց ինքնին իր կոմիտեի շրջանակներում ներառական կազմով քննություն իրականացնելու, ծառայողական խախտումը արձանագրելու կամ հակառակը չարձանագրելու մասին է և որակավորման հանձնաժողովներին չի առնչվում, ուստի կարծում եմ, որ այս առնչությամբ մի փոքր տարընկալման տեղիք տվեց կամ գուցե ես լավ չներկայացրեցի նախագիծը։ Մյուս կողմից գործադիր մարմնի ներկայացուցիչների մասով հանձնաժողովում կարգապահական պետք է նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանի կողմից ներկայացուցիչը գործադիր մարմին չի հանդիսանում, դա ինքնավար պաշտոն է և նրա կողմից ներկայացուցիչը չի կարող հանդիսանալ գործադիր մարմնի ներկայացուցիչ, իրավաբան գիտնականի ներգրավվածությունը նույնպես չեմ կարծում, որ կարող է համարվել գործադիր մարմնի ներկայացուցիչ, այդուհանդերձ էլի եմ կրկնում, նախագիծը ամենևին որակավորման հանձնաժողովներին կամ որակավորումը ստուգող խնդիրներին չի առնչվում, այլ վերաբերում է բուն աշխատանքային պրոցեսում կարգապահական խախտում թույլ տված աշխատակիցների նկատմամբ կարգապահական վարույթներ հարուցելու, դրանք հանգուցալուցելու, կարգապահական տույժեր տալու կամ չտալու հարցի մասին է։ Կառավարությունը սահմանել է կազմակերպությունների և անհատ ձեռնարկատերերի կողմից ներմուծվող ակցիզային հարկով հարկման ոչ ենթակային ապրանքների ցանկը, որոնց ներմուծումն ազատված է ավելացված արժեքի հարկից, համապատասխան նախագիծ այսօր երկրորդ ընթերցումը քննարկվել է ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում։ Նախագիծը ներկայացրել է Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ռաֆայել Գևորգյանը և նշել, որ առաջին ընթերցումից հետո նախագծում կատարվել է 1 բովանդակային փոփոխություն։ Բովանդակային փոփոխության առումով, այո, ինչպես ճիշտ նշվեց, որոշակի արտաքին տնտեսական գործունեության կոդեր, ծածկագրեր,
ավելացվել են, դրանք 3-ն են ըստ էության, եգիպտացորենն է, սոյայի պտուղներ և սոյայի մնացորդների հետ կապված որոշակի կոտ։ Նպատակը հետևյալն է, նշված ներմուծվող ապրանքները հիմնականում օգտագործվում են թշնամսի կերի պատրաստման գործընթացում և արտադրական այս շղթայում ավելացված արժեքի հարկից ազատումը մեր տնտեսվարողներին որոշակի օրեն ավելի դրական մրցակցային վիճակ կտա, որը որ հնարավորություն կտա իրենց ավելի մրցունակ գին ստեղծել։ Ըստ էության մենք թշնամսի մասով ինքնաբավ չենք, ունենք բավական ցածր ինքնաբավության մակարդակ և փոփոխությունը միտված է հնարավորություն տալ մեր արտադրողներին ունենալ ավելի մրցունակ ինքնարժեք, որի արդյունքում և կունենանք ավելի բարձր ինքնաբավության մակարդակ։ Որ ասում ենք մրցունակ ինքնարժեք, ինքնատում ենք ինպրսնի հետ կապված, չէ՞։ Մրցունակ ինքնարժեքի նկատի ունենք, երբ որ թշնամիսը արտադրվում է Հայաստանում։ Ինչ նկատի ունենք, թշնամիսի արտադրելուց ինքնարժեքի զգալի մաս ձևավորվում է կերից։ Ու այն ապրանքային կոդերը, որոնք թվարկվեցին, դրանք զգալի մաս են կազում հենց կերի արտադրության համար, ու ավելացված արժեքի հարկը սամանի չգանձելու պարագայում հնարավորություն է ստեղծում որոշակի ֆինանսական առումով ավելի դրական վիճակի մեջ լինել, երբ որ հերթահասնում է արտադրության փուլին, իսկ հետո իրացման փուլում բնականաբար արդեն կգանձվի ամբողջությամբ ավելացված արժեքը։ Դա է ուզում ասել, եթե միևնույնն է իրացման փուլում էլի պետք է գանձվի, չէ՞, ասենք, այդպես մրցունակությունը ո՞նց հասկանանք, էլի, խնդրում եմ այդպես բացատրեք։ Ես երևի ավելի գաղափարական հենց այս ամբողջ օրենքի տրամաբանությունից փորձեմ խոսել։ Ըստ էության մենք այս օրենքով ազատում ենք սամանին ավելացված արժեքի հարկից այն տրամաբանության, որ այդ ապրանքները, որոնք որ կներկրվեն, իրանք մասկը կազմեն ավելի մեծ արժեշղթայի, ու արժեշղթայի հետագա փուլերում միևնույնն է, երբ որ պատրաստի արտադրանք ունենան, կգանձվի ավելացված արժեքի հարկը։ Սա ինչ առավելություն է տալիս։ Առավելությունը հետևյալում է, որ երբ որ դու հումք ես ներմուծում ու դեռ վաճառք չունես այդ հումքից, ֆինանսական առումով որոշակի ժամանակային լագ է առաջանում, այսինքն դու սկզբից պետք է բավականին մեծ չափի վճարում կատարես, հետո արտադրություն կազմակերպես, հետո իրացում ունենաս, որ կապահովի որոշակի, այսինքն դրամական հոսքերի կառավարման ու ավելի քիչ վարկային միջոցների կարճաժամկետ ներգրավման հարցալուծումը ըստ էության այս օրենքի ամբողջությամբ, ու մասնավորապես այս դեպքում նույնպես նույն դրամապանությունն է դրված։ Կառավարությունն առաջարկում է ստեղծել միասնական էլեկտրոնային հարթակ, որտեղ բազմաբնակարան շենքերի կառավարման մարմինները կտեղադրեն իրենց կողմից կատարվող ծանոթությունների իրազեկումներն ու հաշվետվությունները, ինչի արդյունքում բոլոր սեփականատերերը հնարավորություն կունենան կայքի միջոցով տեղեկանալ քննարկվող հարցերին և ըստ ցանկության մասնակցել նշված որոշումների ընդունմանը, ծանոթանալ հաշվետվություններին։ Համապատասխան նախագիծ ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում ներկայացրել է Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյանը, իսկ հետո պատասխանել հարցերին։ Բազմաբնակարան շենքի բնակիչներից շատերը իրենց պարտականությունները և պարտավորվածությունները և իրավունքները չգիտեն, և ինչ է արվում այս ուղղությամբ, որ մարդիկ իմանան նույն այդ համատիրությունների հետ կապված և մնացյալ այլ հարցերով։ Որոշակիորեն պետք է համաձայնվել ձեր գնահատականների հետ, որովհետև մենք բոլորս տեսնում ենք, որ համատիրությունների և բազմաբնակարան ընդհանրապես շենքերի կառավարման մարմինների աշխատանքների արդյունավետությունը դեռ հեռու է բավարար լինելու գնահատականից, երևի թե այդտեղ բացի այլ ինստիտուցիոնալ խնդիրներից նաև դերակատարում ունի բնակիչների քաղաքացիական կեցվածքը և պահանջատիրությունը իրենց իսկ ստեղծած համատիրություններից։ Ես ինչու եմ սա ասում, որովհետև մենք, այո, ունենք համատիրություններ, որոնց մասին բնակիչների ինչ-որ մի մասը նույնիսկ տեղեկել չի կամ պատկերացում էլ չունի։ Նու իրազեկման աշխատանքներ որոշակի պարբերությամբ իրականացնում ենք, բայց կա մի ուրիշ խնդիր, որ
համատիրությունների գործունեության էֆեկտիվությունը պետք է բարձրանա, եթե էֆեկտիվությունը բարձրանա, մարդիկ շահագրգիռ կլինեն, իրենք կտեսնեն այդ համատիրության աշխատանքը եւ դա որոշակի ոգևորություն կառաջացնի։ Ցավոք սրտի համատիրությունների աշխատանքի գնահատելիս պետք է մի բան հաշվի առնել, որ համատիրության տիրապետած ֆինանսական ռեսուրսները, եթե շատ զգուշ ասենք, ոչ միշտ են բավարար մեր բնակելի ֆոնդի վրա երևացող միջամտություններ անելու համար։ Ես բոլորովին սրանով չեմ ուզում մեղմել այն կոշտ գնահատականները, որ մեր բնակիչներից շատերը կարող են ունենալ իրենց իսկ համատիրությունների վերաբերյալ, ծախսերի ոչ թափանցիկություն, ոչ մեծ հաշվետվողականություն ու էլի շատ բաներ, բայց օբյեկտիվորեն այդ հավաքագրված գումարները համատիրության բավարար չեն կամ միշտ չեն, որ բավարար են շենքերի համար էական որոշակի միջամտություններ անելու։ Օրինակ ասենք, մուտքերը վերանորոգելու, տանիքները վերանորոգելու, ենթակառուցվածքները ներշենքային վերանորոգելու, դրանք բացարձակապես այլ անհրաժեշտ ռեսուրսներ են պահանջում, քան այդ շենքի բնակիչները կարող են իրենց վճարներով գեներացնել։ Սա ինստիտուցիոնալ խնդիր է եւ պետությունը տարբեր ժամանակներում եւ համայնքները նաեւ, մասնավորապես խոշոր համայնքները, հատկապես Երևանում ենք ունեցել այդպիսի ծրագիր, Վանաձորում ենք ունեցել այդպիսի ծրագիր։ Մենք չենք բացառում, որ նաեւ պետական միջամտություն պիտի ունենանք համատիրությունների կայացմանը, նու մոտավորապես հետեւյալ սխեմայով օգնենք համատիրություններին, նու այսինքն անուղակիորեն բնակիչներին, սեփականատերերին շենքերը ինչ որ տեխնիկական անհրաժեշտ մինիմում վիճակի բերելու եւ նոր դրանից հետո շահագործումը անմիջապես իրենց վրա թողնել։ Վարդանան կրթահամալիրում անցկացվել է «Եսիմ բաժին աշխարհն եմ պահպանում» խորագրով աշխատաժողով, այն կազմակերպել է Վարդանան կրթահամալիրը համագործակցելով շրջակա միջավայրի նախարարության եւ հայկական պետական մանկավարժական համալսարանի հետ։ Աշխատաժողովին մասնակցել են 10 դպրոցների 7-ից 12-րդ դասարանների աշակերտներ, ներկայացնելով գիտական հետազոտություններ, թեմատիկ ձեռագործ աշխատանքներ։ Վարդանան կրթահամալիրի հարկիտակ անցկացվող «Եսիմ բաժին աշխարհն եմ պահպանում» խորագրով աշխատաժողովին աշակերտական խմբերի յուրաքանչյուրը նախ ներկայացրեց իր գիտական հետազոտական աշխատանքը, վերհանելով բնապահպանական խնդիրներ։ Մենք առաջարկել ենք մեր բաժին աշխարհը փրկելու մեր տարբերակը։ Օրգանական թափոններից մենք ստանում ենք օրգանական պարարտանյութ հողի համար, որը բարելավում է հողի բերյությունը։ Մենք նախարարությանը ներկայացրեցինք մեր առաջարկած խաղը, նախարարությունից առաջարկություն ստացանք, որպեսզի մեզ տրամադրեն ներքին ինքնքներ, որոնք մենք հետագայում պետք է տրամադրենք մեզ շրջապատում գտնվող մանկապարտեզներին, որպեսզի երեխաները ավելի իրազեկված լինեն թափոնների կառավարումից։ Աշակերտների շրջանում էկոկրթության տարածման կարևորության, այս օրինակ աշխատաժողովների դերի ու նշանակության մասին խոսեցին արդեն իրենք կազմակերպիչներն ու մանկավարժները։ Մենք փորձում ենք նման օրինակ ծրագրերով աշակերտների մոտ ձևավորել էթիկա բնապահպանական կրթության մասին եւ սովորեցնում ենք աշակերտներին կարևորել շրջակա միջավայրը եւ հոգտանել յուրաքանչյուրս մեր բաժին, մեզ բաժին հասած աշխարհի մեր փոքրիկ հատվածի մասին։ Նպատակը կայանում է նրանում, որ մենք կարողանանք կառավարել այն խնդիրը, որը ծառացել է թափոնների հետ կապված, եւ կարողանանք ղեկավարել մեր շուրջը հավաքված թափոնների այդ ստվար զանգվածը։ Կրթահամալիրի տարբեր հատվածներում ներկայացված էին աշակերտների թափոններից պատրաստած հագուստ ու ձեռագործ այլ աշխատանքներ։ Երբ մեր ուսուցչուհին ներկայացրեց ինձ այս մրցույթի մասին, իմ մոտ առաջացավ այն մտահոգությունը, որ ես կարող եմ կտավը զարդարեմ թափոններով, օգտագործել եմ շշի կտորներ, պլաստմասե կափարիչներ, թղթեր։ Մենք պլաստիկե շշերից պատրաստված հայկական տարազով կնոջ մոդել, ով խորհրդանշում է Սուրբ Զատիկը, ինչպես նաև ունենք միշակ ձեռքի աշխատանքներ, որտեղ օգտագործել ենք ստվարաթուղթ, ունենք գորգ, որը պատրաստված է
պլաստիկե կափարիչներից եւ այսպիսով մենք ցանկանում ենք ապացուցել, որ իրերը այդքան էլ անպետք չեն։ Նույն գաղափարի շուրջ հավաքված տարբեր կրթօջախներ ներկայացնող ղեկավարները կարծում են, որ շատ կարևոր է, երբ պետական մակարդակով է կարևորվում դպրոցներում անցկացվող այս օրինակ աշխատաժողովները, չէ՞ որ այսօրվա դպրոցականներն են վաղվա նախարարներն ու շրջակա միջավայրը պահպանողները, աշակերտներ, ովքեր պիտի տեսնեն այն խնդիրները, որոնք իրենց շրջապատում են եւ կարողանան լուծումներ առաջարկել։ Շնորհակալություն եմ հայտնում այս աշխատաժողովի կազմակերպիչներին, որովհետև իսկապես մեծ գործ է արված։ Աշխատաժողովը եզրափակվեց դպրոցական մոդելների ելույթներով, աշակերտները հագուստներից զատ ցուցադրեցին նաև թափոններից պատրաստված իրեր, այդ կերպ կոչանելով շրջապատին լինել մտահոգ շրջակա միջավայրի նկատմամբ։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար ծանրամարտի Եվրոպայի 2023 թվականի առաջնության անցկացման աշխատանքների նախապատրաստման և կազմակերպման միջգերատեսչական հանձնաժողովի նախագահ Հարայք Հարությունյանի գլխավորությամբ տեղի ունեցել հանձնաժողովի նիստը։ Ծանրամարտի Եվրոպայի առաջնության բացմանը մնացել է 10 օր և այս հավաքով մենք կամփոփենք արված աշխատանքները, կտրվեն վերջին հանձնարարականները, նշել է Հարայք Հարությունյանը։ Հանդիպման ընթացքում ամփոփվել են կատարված աշխատանքները, հստակեցվել են նախապատրաստական ընթացիկ աշխատանքների ուղղությամբ առաջիկա անելիքները, քննարկվել են անվտանգության ապահովման, մարզիկների, պատվիրակությունների դիմավորման և տեխնիկական այլ հարցեր։ Հարայք Հարությունյանը մեկ անգամ եւս ընդգծել է Հայաստանում ծանրամարտի Եվրոպայի մեծահասակների առաջնությունը պատշաճ մակարդակով անցկացնելու անհրաժեշտությունն ու կարևորությունը։ Հիշեցնենք, առաջնությունը տեղի ունենալու մարզահամերգային համալիրում ապրիլի 15-ից 23-ը, առաջնության բացման արարողությունը կայանալու է ապրիլի 14-ին։ Հորիզոնում այսօր այսքանն էր, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով խաղաղ եւ բարի գիշեր։